մեր ընդդիմությունը մտածում է, որ ինքը պետք է պահանջատիրական բաներ առաջ քաշի, քաղաքական պահանջներ քաշի եւ դրանով գա քաղաքական օրակարգ։ Մենք ենք մեղավոր, մենք վերել ենք մեր բևեռացում հետ ենք արել։ Այո, Հայաստանի Հանրապետության գործող իշխանությունը քաղաքացիական պայմանագիրը խաղաղության կուսակցությունը եւ այո, մնացածը դրանք մեծամասնությունը հիմնական ընդդիմադիր դերակատարները դրանք պատերազմի կուսակցություն են։ Հիմա իրողությունը դա է։ Եվ այսպես, սիրելի հայրենակիցներ, Ալեն Սիմոնյանը ակնհայտորեն ստում է, որովհետև Հայաստանի ընդդիմադիր ազդեցիկ ուժերից եւ որևէ մեկը տարածքային պահանջ չի ձևակերպել հարևան որևէ երկրի հանդեպ։ Ավելին ասեմ, նման բան Հայաստանի պատմության մեջ չի եղել 1991 թվականից սկսած։ 1991 թվականից մինչև 2018 թվականը Հայաստանի նախորդ 3 իշխանությունները Լեռնային Ղարաբաղի խնդիրը դիտարկել են ինքնորոշման համատեքստում, քանիցը շեշտելով, որ տարածքային պահանջներ չունեն Ադրբեջանի նկատմամբ։ Եվ միայն Նիկոլ Փաշինյանն է, որ 2018-ին իշխանության գալով Լեռնային Ղարաբաղի խնդիրը փաթեթավորել է հայ դատի կոնցեպցիայի կամ ոչ մի թիզականության կոնցեպցիայի մեջ 2019-ին Ստեփանակերտում հայտարարելով, որ Արցախը Հայաստան է եւ վերջ։ Հետևաբար Ալեն Սիմոնյանը կեղծ պնդում անելով, թե իբր ընդդիմադիր ուժերը տարածքային պահանջներ ունեն հարևան երկրների, մասնավորապես Ադրբեջանի նկատմամբ, ասում է, որ ԿՊ խաղաղության կուսակցություն է, մենք բոլորս պատերազմի կուսակցություն։ Էլի կրկնեմ եւ 100 անգամ կարող եմ կրկնել, Ալեն Սիմոնյանը ստում է։